Բաժանորդագրվեք եղեք մեր ալիքին և եղեք տեղեկացված։ Ձեր աջակցությունը շատ կարևոր է մեզ համար։ Խոսում եք նաև այն մասին, որ խախտումներ եղել են նաև այս ընտրություններին, ինչպես եւ նախորդներին, այսինքն այդ տեքստը, որ խախտումներ եղել են, բայց չի ազդել, դես մեկին էլ են խախտումներ եղել, այո։ Օրինակ իմ համեստ կարծիքով շատ հետաքրքիր խախտում է, որ ինչ որ մի համայնքի ղեկավար իր ենթակայության տակ աշխատող հիմնարկի աշխատակիցներին ասում է, պարտադրում եմ իմ քայլականներին մի ընտրեք, սա պարտադրանք է, չագուչից չէր վախենում այդ մարդը, հետաքրքիր մարդը։ Կամ օրինակ Արմավիրում Դաշինքի թեկնածուներից մեկը բռնվում է 9 միլիոն դրամ է այսպես գցելու պահին ու փախչելու, շատ հետաքրքիր է, էլի մեր Դաշինքից չի, մեր կուսակցությունից չի, հա, խախտումներ եղել են։ Կամ խոսում ենք այն մասին, որ ճնշումներ են եղել, վախի մթնոլորտ է եղել, իհարկե եղել, հա, ես ի դեպ իմ զորակցությունն եմ հայտնում Իզմիրյան բժշկական կենտրոնի բոլոր բուժաշխատողներին, այն հերոս բուժաշխատողներին, ով մարդկանց կյանքեր են փրկել, զինծառայողների կյանքեր են փրկել, եւ այդ բուժաշխատողները ստիպված են եղել նստել մի դահլիճում ու լսել, թե ինչպես է իրենց ասվում, եթե դուք չընտրեք, ձեր նկատմամբ կլինի շատ կոշտ վերաբերմունք։ Ու մենք սոցիոլոգիական հատուկ եղանակներ կան հիմա, որ կարող ենք պարզել, թե ու մեկ ընտրել։ Վերջ ում են ընտրել Իզմիրյանի աշխատողները։ Կա այդ հարցի պատասխանը, թե սոցիոլոգները լավ չեն աշխատել։ Ինչևէ, երբ այստեղից փորձում եք ինչ-որ հավասարության նշաններ դնել, այս վերջի երկու արտահերթ խորհրդարանական ընտրությունների և նախկին համապետական ընտրությունների միջև, դա ձեզ չի հաջողվելու մի շատ պարզ պատճառով, որտև մարդիկ տեսել են թե այս ընտրությունները, թե այն ընտրությունները, մարդիկ տեսել են, որ լրագրողները մտնում էին հատուկ կուսակցությունների շտաբ, այնտեղ մարդիկ գումարը այսպես պահում էին, որ բաժանում էին այդ պայն քաղաքացիներին, ասում են, «Էդ ինչ եք տալիս, էլի լրագրողը, կարծեմ մեր գործընկերներ են, Սիսա Գաբրելյան», ասում են, «Էդ ինչ եք տալիս, այն գինաս բա բեզեի ռեցեպտ»։ Այդ ամեն ինչ տեսել ենք, էլի, հասկանում եք, այս ամեն ինչի միջով բոլորը անցել են, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները դրա մեջով անցել են, դպրոցի տնօրենների վրա, երբ դրվում էր պլան, թե կոնկրետ քանի ընտրող պետք է բերեն, ու եղան հայտնի ձայնագրությունները, ու չի կարելի գալ ու ասել, որ գիտեք, այդ ամեն ինչը հեչ, այս ընտրությունների ժամանակ մուրճ ցուցադրվել։ Ես շատ ուրախ եմ, որ այդ մուրճը ցուցադրվել է, և ես վստահեցնում եմ, որ բոլոր ընտրակեղծարարների թատիկներին, ձերքերին, փոխաբերական, այլաբանական իմաստով իհարկե, այդ կամ գուցե ուրիշ մուրջ այնուամենայնիվ իջնելու է։ Նորից եմ ասում, փոխաբերական իմաստով, բայց եթե որոշ ընտրակեղծարարներ այնուամենայնիվ իրենց վտանգված զգան, կարող են իմ դեմ համապատասխան հայց ներկայացնել։